Երանիք ես, Տեր, երանիք ես, որ աստված ես, որ ստիպված չես լինում սիրել հուդաներին ու ներկա լինել Պետրոսների ուրացմանը։ Երանիք ես, որ ամեն օր ստիպված չես լինում սեղան նստել նրանց հետ, ում համար կյանքի միակ նպատակն ուտելն է։ Ամենակարող Տեր, գոնե մեկ անգամ պատիվ արա մեզ և ներկա եղիր մատաղի ժամին։ Թող ներկայությունը ստիպի մեզ հասկանալ, որ ուտելուց զատ շատ ավելի կարևոր է գիտակցել զոհաբերության կարևորությունն ու հասկանալ, որ փորձանքից դուրս գալը աղոթելու պատճառ է, ոչ թե խմելու առիթ։ Տեր, գոնե մեկ օրով աշխարհի դրվածքը փոխիր, թող գոնե մեկ անգամ համայն աշխարհը քեզ աղոթի ոչ թե ինչ-որ բան խնդրելու, այլ շնորհակալություն հայտնելու համար, ու թող հասարապատիկ երանի լինի քեզ, երբ զղջացող հոգին կաղոթի ու կփառաբանի լինելդ։ Երանի քեզ, Տեր, երանի քեզ, որ հոգից սուրբ է ու չի չարանում։ Մեր մարդկային հոգիները հաճախ են չարանում, սիրո պակասից է, Տեր։ Սիրո պակասը մեզ ստիպում է կործանել քո ստեղծած աշխարհը, ուտել կենդանիներին ու նաև իրար։ Չես զարմանում, չէ, որ արդեն մարդն է մարդուն ուտում։ Ախր դու էլ բազմիցս ներկա ես եղել մարդկային սպանդի ու ցավից անձրևել աշխարհի վրա։ Քո ստեղծած աշխարհում հիմա ամեն ինչ կա, բացի սիրուց։ Քո օրհնությամբ մարդն ամեն բան ստեղծում է իր ձեռքով։ Աշխարհն օրորի ծաղկում է, բայց հոգիներն են չորանում։ Աշխարհս սիրո կարիք ունի, Տեր, պատիժը մեզ դարձի չի բերում, փոխարենն ավելի է կոտրում ու չարացնում։ Մարդկային հոգուն սուրբ ջուր է պետք մաքրագործվելու համար։ Քո սուրբ հոգով մյուրոնիր մեր ծարավ հոգիները ու թույլ տուր, որ ծաղկենք։ Մեզ սիրո վարագիր, Տեր, թող սերը մեզ համար դառնա անբուժելի հիվանդություն ու երբեք չազատվենք նրանից։